Kristallayın, Hamovcur, Patmakanah Pürits. Տիկին Ալավերդյան, Սասուն Միքայելյանը հայտարարում է, որ Արցախի օրհներգը դեռ հնչելու է եւ մենք ապրելու ենք ազատ ու անկախ հայրենիքում։ Ինչ ունեք ասելու այս մարդուն, որը որևէ խոսք չունի ասելու, որ այսօր Հայաստանի սուվերեն տարածքը օկուպացրել են ադրբեջանցիները, եւ հիշում եք 2018-ին ասում էր, այս հեղափոխությունը ավելի բարձր արժեք է, քան Արցախի ազատագրումը։ Շնորհակալություն հարցեմ, դուք ինչ շատ ծանր հարց եք տալիս, որովհետեւ Սասուն Միքայելյանի Երևանի պաշտպանների մեջ եւ ես ժամանակվա գաղավոր եմ եղել մարտի 1-ին, ես երկար ժամանակ պաշտպանում էի, ուզում էի, որ նրան չդատեն եւ այլն, այսինքն ես ունեմ այդպիսի պատմություն այդ անձի հետ կապված։ Ես եթե վերցնենք շատ անկեղծ ասեմ, ես վրդովված եմ եղել իր այդ խոսքերով, որը դուք վերջին արտաբերեցիք, չեմ էլ ուզում կրկնել։ Ես վրդովված եմ եղել, որովհետև կապ չունի Արցախի առաջի պատերազմի ժամանակ ով ինչպես է իրեն պահել։ Երբ որ մենք 94 թվականից հետո մենք խորը հարգանք ունեինք բոլոր նրանց, ովքեր մասնակցություն են ունեցել, անկախ նրանից, թե ասենք իրենց ռազմական ընկերները եւ այլն ինչ էին պատմում, սրա մասին, նրա մասին գիտեք, որ դա տարածված բան է։ Ես հավատացում եմ քեզ, մենք բոլորը գտնում ենք մի կողմ, մենք համարում ենք, որ եթե անձը խիզախություն է ունեցել եւ այդ ժամանակ գնացել է իրապես կյանքը վտանգելով, նա արժանի է հարգանքի։ Խորը վրդովմունք ասածս դա զուտ այդ իմ անձնական ընկալումն է։ Եթե վերցնենք արդեն պես օբյեկտիվ քաղաքական առումով, ես դատապարտում եմ այդպիսի արտահայտությունները, նրանք առաջինը, նրանք տհաս մտքի արգասիք են։ Դա ես ասեմ ինչու եմ դա կոշտ բան ասում, հնարավոր չի, չի կարելի համեմատել դրանց, դրանք անհամեմատելի են։ Օրինակ եթե ես հարցնեմ, որն է ավելի լավ արժեքը, դեղցը թե ձմերուկը, այդպես մի հարց կա, դուք կծիծաղին չէ, կապ չունի, այդ անհամեմատելի բաները ինքը դրել է մի հարթության վրա, դա ես կրկնում եմ, դատապարտելի է դա։ Երկրորդը, դիցուկ իրենք համեմատելի են, դա ինչպես ասեմ, դավաճանություն չի, դա ավելի վատ բան է, քան դավաճանությունը, դա ինքը իրեն եւ ամբողջ պայքարող ժողովրդի արժանապատվությունը հավասարեցնում էր հողի, բայց ի սկզբին իրեն։ Ես ցավ եմ ապրել այդ պատճառով, որովհետեւ ես ունեի իմ ընկալումը Սասուն Միքայելյանի, եւ երբ որ ինքը դա արտահայտեց, ես այդպես, մինչ այսօր այդպես եմ համարում, որ ինքը այդ արտահայտությամբ իր արժանապատվությունը հավասարեցրել է հողին եւ փորձել է դա անել մնացածների հետ։ Հիմա ինչ է ինքը պայծառ միտք արտահայտի, ինձ համար ինքը մնալու է այն անձը, որը նսեմացրել է ինքը իրեն արժանապատվությունը, կրկնում է, հողին է հավասարացրել եւ բացարձակապես պատկերացում չունի Արցախի շարժման վեհության մասին։ Այսինքն շատերը, ես այդպես եմ հասկանում, մասնակցել են այդ վեհ պայքարում, չհասկանալով այդ վեհությունը։ Շատերը դա հետո դրա համար փոխանակել են իրենց ինչ-որ տուն, բիզնես, չգիտեմ, որնիչու մի դրական, մի ինչ-որ օգուտ։ Դա է եղել իդե պատճառներից մեկը, որ ներսից քայքայվում էր այդ ազատամարտիկների խոր միությունը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։